Մենք վերադարձանք տաղավար, առաջին լրատվականի ուղիղ եթերում կրկին Կիրակնօրյա լրատվական վերլուծականը, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Այժմ վերադառնանք մեր տարածաշրջան, մեր հարավային հարևանի Իրանի հետ կապված իրադարձությունները քննարկենք։ Այստեղ տեղի են ունենում մի շարք ուշագրավ զարգացումներ, մասնավորապես Իրանի նախագահ, նորընտիր նախագահ Մասուդ Փեզեշկյանը հանդես է եկել շատ կարևոր հոդվածով, որը ընդհանրապես ուղերձ է աշխարհին, հարևաններին, միջազգային հանրությանը, որը ըստ էության նախնական ուրվագծերն է հաղորդում Իրանի նոր արտաքին քաղաքականության, որ իր արդեն վարչակազմի օրոք պետք է անցկացվի։ Դրանից հաշված օրեր անց Ազատություն ռադիոկայանի հայկական ծառայության եթերում Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Մեհդի Սոփանին է հանդես գալիս մոտ կես ժամանոց չափազանց ուշագրավ հարցազրույցով և անում շատ կարևոր հայտարարություններ։ Ինչ է այս ամենի միջով այսպես կարմիր թելով անցնում և ինչ զարգացումների սպասենք։ Քննարկման համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել, որին սիրով ուզում եմ ներկայացնել իրանցի քաղաքագետ Փույա Հուսեյնի։ Բարևեք եկել, պարոն Հուսեյնի, դուք նաև գլխավորում եք Հայաստան-Իրան համագործակցության զարգացման հիմնադրամը և ակտիվ ջատագով եք Հայաստան-Իրան հարաբերությունների առաջընթացի համար, ընդլայնման, խորացման համար։ Այս փոփոխությունները, հա, որ ուրվագծում է Մասուդ Փեզեշկյանը, որը նորընտիր նախագահն է և նախագահ է դարձել ի հեճուկս շատ կանխատեսումների մինչև ընտրությունը, ըստ էության որևէ մեկը չէր համարում, որ նա շատ մեծ շանսեր ունի ընտրվելու, բայց նա անցնում է սկզբից երկրորդ փուլ, իսկ երկրորդ փուլում ստանում է մոտ 3 միլիոնի չափ ավել ձայներ, քան իր մրցակիցը, և հանդես է գալիս այսպիսի հոդվածով։ Ինչի մասին է այս ամենը, համեցեք։ Ընդհանրապես Իրանի քաղաքությունը պետք է տարանջատվի նոր նախագահ ընտրությունից հետո, ինքը պասադրել է մի քանի ուղղության, որ Իրանը արտաքին քաղաքությունը կվարի։ Մեկ մերզավոր արվելքում ինքը նշել է, որ Իրանի քաղաքությունը նույնիսկ մնա, այսինքն դիմադրողական ուժերը կաջակցի, ինքը նամակ է գրել Հեզբոլլահին ղեկավարին, Համասին կամ Սիրիայի նախագահի հետ զրույց ունեցել։ Մերզավոր արևելքում պետք է սպասենք, որ Իրանի քաղաքությունը նույնպես կշարունակի, նաև ինքը անդերգովկազում իր քաղաքությունը արդեն պասադրել է, ինքը հեռախոսազրույց ունեցել Թուրքիայի նախագահի հետ, Ադրբեջանի նախագահի հետ և Հայաստանի վարչապետի հետ, և Հայաստանի վարչապետի հետ հեռախոսազրույցում ինքը նշել է, որ նույնպես գերգնել է Իրանի սկզբունքային քաղաքությունը, որը Իրանը դեմ է սահմանների փոփոխությունը, գեոպոլիտիկ փոփոխությունը, և ինքը ասել է, որ Հայաստանի ինչքան էլ Հայաստան-Իրանի սահմանը ինչքան կարճ սահմանը, բայց Իրանի համար հույսի և քաղաքությունի սահմանը, և Հայաստանը Իրանի արտաքին քաղաքությունի մեջ շատ մեծ դեր ունի,
եւ սա ցույց է տալիս, որ Իրանը շاؤنակում է անդերկովկազում էլ նույն քաղաքությունը պահպանի եւ տարածաշրջանում, ինչպես որ այնտեղ քարոզում էին Ադրբեջանում, որ նոր ընտիր նախագահը ավելի շատ Ադրբեջանի կողմ է եւ որովհետեւ ադրբեջանցի է։ Այո, բազի իրազակումից ինքը հիմա Իրանի նախագահ է եւ Իրանի շահերը եւ անվտանգությունը առաջնային հերթին են իր համար եւ ինքը պետք է Իրանի սահմանադրությունը պահպանի եւ Իրանի շահերը եւ անվտանգությունը պահպանի, որը սկզբունքային հարց է Իրանի համար։ Նաեւ պետք է նշել Իրանի հոգեվոր առաջնորդ էլ ազարիախոս Իրանի իրանցի ազարիախոս բնակչության ներկայությունը եւ Իրանի աշտաբի բետել նույնպես, բայց դա չի խանգարել, որ երբեմն Իրանը շեղվի իր սկզբունքային հարցերը անդերկովկազում կամ Հայաստանի հանդեպ եւ աջակցումը Հայաստանի անվտանգությունը, սահմանները եւ ինքնաիշխանությունը, տարածքային ամբողջականությունը։ Շատ շնորհակալ եմ, պարոն Հոսեյնի, ձեր այս պատասխանի համար։ Տեսեք, ուշադրություն է գրավում մի շատ կարևոր հանգամանք, այն որ պարոն Փեզեշկյանը ըստ էության իր հոդվածով կարելի է ասել երկխոսության մի նոր հրավեր է ուղարկում Եվրոպական Միությանը, Միացյալ Նահանգներին այսպես կոչ է անում վերանայել մոտեցումներն Իրանի նկատմամբ, մի հատ նորից այսպես գույքագրել, հա, այդ հարաբերությունները մի նորովի քայլանելու հետ կապված, բացի դրանից էլ այս խոսակցությունը գնում է այն ֆոնին, որ մերթ ընդ մերթ տարբեր արաբական աղբյուրներ օրինակ նշում են, որ Օմանում գնում են ինչ որ այսպես խորհրդապահական բանակցություններ Իրանի եւ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների միջև, ընդ որում բավականին տևական ժամանակ, այսպես կոնսուլտացիաներ են, նույնիսկ բանակցություններ էլ չեն։ Այսինքն մտքեր են փոխանակում մարդիկ։ Այս խոսակցությունը նաև տեղի է ունենում այն ֆոնին, որ Հայաստանը այսօր հստակ քաղաքական ուղենիշ է վերցրել նոր մակարդակի հարաբերություններ կառուցելու Եվրամիության հետ, եւ դեսպանը, հարգարժան պարոն Սոփանին, նշեց, որ դա Իրանը բարեհաճ է վերաբերվում այդ ամեն ինչին, եւ նույնիսկ մի օրինակ նշեց, որ իրանական ընկերությունն է կառուցում ինչ-որ ճանապարհի մաս, հետո հայ-իրանական սահմանի վրա էլ այդ մաքսակետ, սահմանակետ, ընդ որում Եվրամիության ֆինանսավորմամբ, որը իրականացնում է իրանական շինարարական ընկերություն, եւ դա շատ լավ է եւ շատ նորմալ է, եւ նույնիսկ ոնց որ այսպես հորդոր կար այդ պրակտիկան շարունակելու, հա, այս իմաստով մենք ինչ ակնկալիքներ կարող ենք ունենալ, դուք որպես իրանցի քաղաքագետ ինչ հնարավոր ելքեր եք տեսնում այս քաղաքականության արդյունքում, համեց։ Անցած հարցի վերաբերյալ ես բաց թողեցի Եվրոպայի հետ համագործակցությունը, ինչպես է նախանձում Իրանի նորընտիր նախագահը, ինքը բազմավեկտոր քաղաքությունի կողմագից է, ինքը մինչև ընտրությունի ժամանակ ինքը խոսել է, որ ամեն ինչ կանի, որ բարի լավի հարաբերությունները Եվրո արևմուտքի հետ, Եվրոմիությունի հետ, եւ այդ
այդ բարի այդ խոսույթով ինքը զայն է հավաքել եւ Իրանի ժողովուրդը Իրան մանդատ է տվել, որովհետեւ Իրանը դարիներ շառունակ փորձեր արևմուտքի հետ հարաբերությունները բարի լավի, մենք վերջին փորձը անհաջող գարամ ասեմ փորձը եղել է միջուկային զարագիրի շուրջ բանակցություններ եւ համազայնագիրը, որ Իրանի հետ ուժերը արևմուտք է կենքեց, եւ դրանից հետո Իրանը բոլոր իր բայդավորությունները, ստացած բայդավորությունները կատարեց, իր դրանից մի քանի անգամ արևմուտքը հաստատեց, որ Իրանը կատարել է բոլոր բայդավորությունները, բայց սավոտ արևմուտքը պատժամիջոցները չհանեց, եւ դրանից հետո Թրամփի վարչակազմի ժամանակ է Թրամփը դուրս եկավ, եւ դա մի քիչ անվստահությունը Իրան եւ արևմուտքի միջև խորացրել է, բայց Իրանը նորից Բայդենի ժամանակ էլ փորձեց բանակցություններ վարի, սաբոկ Իսրայելի լոբինգը միասած նահանգներում, Եվրոպայում շատ ուժեղ աշխատեց եւ չի թողեց արդյունքի հասնի այդ բանակցությունները, այսինքն ուզում եմ ասեմ, որ միշտ փորձ է եղել է Իրանը արևմուտքին հետ հարաբերությունները բարի լավի։ Հիմա նորենթին նախագահը փորձում է բոլոր ջանգերը գործադրել, որ վերջնական կարողանա այդ խնդիրները եւ անվստահությունը խնդիրները եւ այլ խնդիրները, որ Իրան եւ արևմուտքի միջեւ դեր կան, ինքը փորձի լուծել, եւ ամենա լավ տեղը, որ կարա այդ հարաբերությունները, այդ վստահությունի խնդիրները լուծվի, Անդերկովկասը։ Մենք տեսնում ենք Ֆրանսիայի դեսպանը հայտարարությունը անում, որ ինչքան այլ վայրերում, այլ դարաշներում, այլ դարաշներում Իրանո եւ Ֆրանսիայի շահերը չեն համընկնում եւ խնդիրներ ունեն, բայց Անդերկովկազում Իրան եւ Ֆրանսիայի դիրքորոշումները նույնն են։ Մանավանդ Հայաստան։ Մանավանդ Հայաստանում։ Եվ դա եւ ինչպես նշեցիք, Իրանի հարգարժան դեսպանի հարցազրույցում դեսպանը նշեց, որ հնանավորություն կա դարաշրջանում Անդերկովկազում Հայաստանում Իրան եւ Եվրոպա ինչ որ համագործակցություններ ունենան, տնտեսական համագործակցություններ, հələ որպես վստահություններ, ինչ որ վստահություններ վրակայինի եւ այլ գարադվերացի անվտանգությունի շուրջ ինչ որ համագործակցություն, եւ նաեւ դեսպանը նշեց, որ օրինակ այդ Մաքսատունը, Մեղրի Մաքսատունը վնարորոգում է Իրանի ընկերությունները, որը ֆինանսավորում է Եվրոպական բանկը, եւ ինչու չէ Ակարակ Սիսյան բան Սիսյանի ճանապարհել կարողանա ֆինանսավորի, կամ ենթակառույցները, եթե ֆինանսավորի, իրանական ընկերությունները կարան համագործակցեն, եւ դա շատ առաջընթացք կլինի, եւ այդ բոլոր խնդիրները, շահերի պահումները կարող է վերանա, որը Իրանը միշտ ահազանգել էր, որ կարող է այլ արտադարձային ուժերը Հայաստանում արտադարձաշրջանում անվտանգությունի խնդիր է ստեղծեն եւ շահերի պահում է ստեղծեն, բայց եթե նման համագործակցություններ լինի, կարող է վստահությունները վերակայնեն եւ Իուկուտ Հայաստան եւ Հայաստանի շահի։ Պարոն Հոսեյնի, դեսպանը բավականին կոշտ արտահայտվեց պատերազմի, ասենք նոր պատերազմի հավանականության հետ կապված, երբ լրագրողը հարցրեց, որ ինչ կանի Իրանը, եթե Ադրբեջանը նոր պատերազմ սկսի Հայաստանի դեմ, եւ դեսպանը պատասխանեց, որ հենց մենք համագործակցում ենք նրա համար, որ պատերազմը չլինի, նշելով նաեւ, որ չկա մի տարածք, որը Ադրբեջանինն է, բայց վերահսկում է Հայաստանը, հետևապես Ադրբեջանը հիմք չունի պատերազմ սկսելու, այսինքն դրանով իսկ նաև այսպես անուղակիորեն
այսպես դրական արտահայտվեց այն դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթացի հետ կապված, որի շուրջ պայմանավորվածություններ ձեռք բերվել Երևանի եւ Բաքվի միջեւ ապրիլի 19-ին այս տարվա եւ աշխատանքը գնաց այսպես նախնական, հա, այն առաջին քայլը այդ ընթացքում կատարվեց եւ ըստ էության Հայաստանը այդ Ադրբեջանին դե յուրե պատկանող տարածքներից ուղղակի դուրս եկավ դրանով իսկ զրկելով Ադրբեջանին պատերազմ սկսելու պատերվակից։ Սա բավականին հենց այս հատվածը, որ մենք հետևապես մենք թույլ չենք տա պատերազմ տարածաշրջանում, հա, եւ համագործակցում ենք, որ դա չլինի, ոչ թե որ ես պատասխանեմ ինչ կանենք, եթե լինի, ուրեմն չի լինելու, հա, այս դիրքորոշումներ եւ հենց այս արտահայտությունը ադրբեջանական պրոպագանդայի գլխագրերում է բոլոր կայքերում, Telegram ալիքներում, հա, այս ամենը քնտրեի ձեր մեկնաբանացումը։ Ինչպես տեսման են նշեց, Իրանը սկզբան թույլ չի տալիս, որ պատերազմ լինի, այսինքն առաջին քաղաքությունը այդպես է, որ պատերազմ լինի, նոր հասնի, որ ինչ եթե պատերազմ լինի, ինչ քայլեր կանի։ Դե Իրանը հայտարարել է, որ ինչ քայլեր կարանի, իր կարմիրքի ձերը շատ հստակ գծել է, թույլ չի տալիս դիմադրելու է եւ թույլ չի տալիս սահմանների փոփոխություն դեղի ունենա, եւ բարոն դեսպանի արկանքը դրա մասին է խոսում, որ ընդհանրապես Իրանը թույլ չի տալիս պատերազմ լինի դարաշրջանում, որովհետեւ պատերազմի հիմքերը վերացվել են եւ Իրանը դիմադրելու է դա, եւ շատ հստակ է այդ մեսեջը Ադրբեջանին, դրա համար դենս աղմուկ է բարձացել այնտեղ, եւ դեսպանի դիրքորոշումները արցախահայերի մասին, այո, վերադառնալու մասին, որ ասել է իրեն պետք է վերադառնան իրենց բնակցությունի վայրը, իրենց դները, եւ իրեն կամավոր դուր չեն եղել, շատ գնահատել է, այսինքն Բեռնի ուժով են դուրս եկել, իրենց կամավոր դուր չեն եղել, անվտանգությունի հիմնարկ վրա են դուրս եկել, եւ պետք է վերադառնան, կամավոր պետք է վերադառնան եւ անվտանգությունը արցախահայերին ապահովի Ադրբեջանի կողմը, եւ սա մեծ բան է, մասեջ է եղել Ադրբեջանին, որը դժգոհությունները, որը հույս ուներ նորընտիր նախագահի հետո Իրանի կոչտի որոշումը դարաշրջանում Անդրկովկազում ինչ-որ փոփոխություններ իրենց օգտին լինի, բայց սա տեսնում ենք, որ իրեն հիաստապված են։ Արդեն ասենի, այս անգամ էլ ես վերջին անգամ այդքան բացահայտ ձևով Իրանի պատրաստակամության մասին գազամատակարարումները շեշտակի մեծացնել Հայաստան լսել եմ, եթե չեմ սխալվում, այդ միջուկային գործարքից անմիջապես հետո, երբ մեծ ծավալով պատժամիջոցներ հանեցին Իրանի վրայից, եւ նույնիսկ Միացյալ Նահանգների դեսպանը եւս ասաց, որ մենք սա տեսնում ենք նաև Հայաստանի համար հնարավորություն դիվերսիֆիկացնելու իր էներգետիկ էներգամատակարարումները, հա, այսինքն այստեղ մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգներն էլ բավականին բարեհաճ կնայեն, որ ասենք այս Գազպրոմի մենաշնորը Հայաստանում ուղղակի չլինի, որովհետև մենք տեսնում ենք, սա պրոբլեմ է Հայաստանի համար, քաղաքական պրոբլեմ է Հայաստանի համար, եւ դրանից հետո առաջին անգամ Իրանի դեսպանը եւս բաց տեքստով սենց առաջարկով է հանդես գալիս, հաստիագրելով իր այդ ուղերձը նաեւ հայ ունկնդիրներին, նաեւ Հայաստանի կառավարությանը։ Գանք տեխնիկական հարցերին, շատերն ասում էին, որ գիտեք ինչ խնդիր կա, այդ պոմպերը պետքա Իրանի այդ հյուսիսային հատվածում դրվի եւ այլ եւ այլ, բայց ես մոտ 2-3 շաբաթ առաջ տեսա, որ Եռակող պայմանավորվածություն է ձեռք բերվել Թուրքմենստանի, Իրանի եւ Իրաքի միջեւ փոխանակման օպերացիա անելու, այսինքն Իրանը պետք է ինչ-որ X ծավալի
գազ առնի Թուրքմենստանից եւ նույն ծավալով ինքը սպառի այնտեղ Թուրքմենստանի սահմանին մոտ իր ծավալներից այդ նույնքան ծավալը տրամադրի Իրաքին։ Եվ ինչն էր ուշագրա, որ այդ պոմպերը Իրանն ինքը կարողանում է դնել, այսինքն պրոբլեմ չկա։ Ես ուզում եմ հասկանալ, ի՞նչ պրոբլեմ կա, եթե ասենք նույն բանն արվի Հայաստանի հետ կապված, եթե այստեղ քաղաքական խնդիրներ չկան, օրինակ Գազպրոմի հետ։ Համեց։ Ինչ որ բարոն Դեսպանը խոսել է, դա մեծ զրագիրի մի մասն է։ Մենք ունենք Հուսիս-Հարավ զրագիրի Փարսից զով, Սև զով միջանցք է, եւ որը տրանզիտ ճանապարհ է, եւ նաեւ կարելի է ներառել իրանական գազը դեպի Եվրոպա Հայաստանի տարածքով, այսինքն դա մեծ զրագիրի մի մաս է, այդ էներգետիկ փոխանակում է եւ էներգետիկ տրանզիտ է, եւ դա ինչի համար բարոն Դեսպանը ասում է, դա մեսեջ է Հայաստանին եւ մեսեջ է նաեւ Արևմուտքին, որ հենց մի որոշ ենթակառուցվածներով համագործակցություններ ենթակառուցվածների համագործակցությունով մենք կարանք ինչ որ այսեղ մենք լուրջ երկխոսություն սկսենք տարածաշրջանում, այսինքն էներգատրանսպորտային միջանցքս, այո, Պարսից ծոցից սև, երբ որ Իրանը այդ պայմանագիրը կենքում էր քանի երկրի շահառու երկրների հետ Պարսից ծով ծով տրանզիտ ճանապարհին, դե Իրանը գիտակցում էր, որ իր հարաբերությունները Արևմուտքի հետ լավ չեն, բայց ինքը երկարաժամկետ զրագիր ունի, գիտի որ ապագայի գիտի մի օր կարող է շուտ թե ուշ բարիլավեն հարաբերությունները եւ այդ ենթակառուցները, ինչ ինքը հիմիկվանից էսկեսի, այն ժամանակ կարող է շատ մեծ դերական ազդեցություն ունենա մեր երկիրների համար, մեր տարածաշրջանի, մեր երկիրների, Հայաստան, Իրան զարգացումների համար, նաև անվտանգություն է։ Հաշվի առնելով, որ Արևմուտքի հետ հարաբերությունները վատ են, բայց ինքը գնում է Վրաստանի հետ, Հայաստանի հետ, Հնդկաստանի հետ, Հունաստանի հետ պայմանագիր է կենքում, սա զրագիրի մի մաս է, եւ նաեւ հիմա այդ փուլում ենք, որ Իրանը բացահայտ ասում է, որ պատրաստ է գազմատակարել Հայաստան, պատրաստ է Հայաստանը որպես տրանզիտ երկիր լինի Իրանի համար, որպեսզի գազամատակարումները հասնի դեպի Եվրոպա եւ այլ ընտրանքին լինի ռուսական գազերին։ Չոր բեռներն էլ եւս, չէ՞, այո, կոնտեյներ միայն նշանակ, դե այդ սովզո սև Փարսիցո սևզո զրագիրի միջանցքի զրագիրը, որ այնտեղ բեռներ են գնալու, եւ Հնդկաստանից էլ կարա օգտվի այդ բանին, եւ պետք է նշել, որ սա հիմա Իրանի կողմից մեսեջ է դեպի Հայաստան, դեպի Արևմուտքին, եւ կենտակ է Արևմուտքի գոմը, որպեսի արձագանք դա այդ Իրանի այդ առաջարկներին, երբ խոսությունը սկսվի Անդերկովկասում։ Եվ եզրափակիչ հարցս պարոն Հոսեյնի, տեսեք, այդ Շանհայի կազմակերպության համագործակցության կազմակերպության շրջանակներում, երբ Ղազախստանի մայրաքաղաք Աստանայում տեղի ունեցան այդ հանդիպումները, այդ հանդիպումներից մեկը առաջին անգամ Եռակողմ գագաթնաժողով էր, հա, Էրդողան, Ալիև եւ Շահբազ Պակիստանի վարչապետը։ Այդ հանդիպումը հաստատապես Հայաստանի հետ այդ երեքով որ բարեկամություն անեն կամ Իրանի հետ որ բարեկամություն անեն, հաստատ դրա մասին չէր։ Այստեղ տրամաբանական է թվում ակտիվացումը, ամենայն դեպս գոնե ես Հայաստանի տեսակետից եմ ասում, ակտիվացումը Հայաստան-Հնդկաստան կապերի, Իրան-Հնդկաստան կապերի եւ նաեւ այդ ուրեմն միջանցքը, որի մասին դուք ասում եք Պարսից ծոցից դեպի Սև ծով, այստեղ ուղիղ շահառու է նաեւ Հնդկաստանը։ Այո։
այդտեղ ինչ ակտիվացումներ սպասվում են, թե ոչ, որովհետև ես ուշադրությամբ կարդացի պարոն Փեզեշկյանի հոդված, այնտեղ Խնդկաստանը նույնիսկ հիշատակված չէր։ Համեցեք։ Իրանը դարիներ շառունակ բաժամիջոցների, զաներ բաժամիջոցների տակ է։ Իրանը փորձել է տարբեր միջազգային գազագերբությունների անդամ դառնալ, որպեսզի չզոհացնի, նվազացնի այդ բաժամիջոցների ազդեցությունը Իրանի դենդեսությունը։ Իրանը դրա համար Շանհայի համագործակցություն անդամ դարձավ, BRICS-ի անդամ դարձավ եւ փորձում է նաեւ համագործակցի Եվրասիական միությունի հետ։ Սա հետևանք է բաժամիջոցներին։ Եթե Իրան եւ Արևմուտքի հարաբերությունները բարելավեն, Իրանը իհարկե ավելի այլընտրանքները բազմանում են եւ Իրանը կարա բոլոր երկիների հետ տնտեսական հարաբերությունները բարելավի, ինչպես տեսնում ենք Եվրոպայի մեծ հնարավորություն ունի Իրանի համար, Իրանի շուկայի համար, եւ Իրանը նախընտրում է Եվրոպայի հետ էլ, Արևմուտքի հետ էլ հարաբերությունները բարելավի։ Եթե Իրանը գնում է Արևելքի եւ այդ նեմանատիպ գազագերբությունների անդամ դառնում է, ինչպես ասացի, պատճամիջոցների հետևանքները, որը կարողանա տնտեսությունը պահպանի։ Շատ շնորհակալ եմ, պարոն Հոսեյնի, Մոթեշե Քորամ, Խոդահաֆես։ Խոդահաֆես։ Ահա մենք լսեցինք մեր իրանցի գործընկերոջ մոտեցումները կապված այդ երկրում եւ երկրի շուրջ զարգացումների եւ հայ-իրանական հարաբերությունների զարգացումների շուրջ։ Կարճ դադարից հետո կվերադառնանք։